Քաղաքացիական անպայմանագիր խմբակցության մի խումբ պատգամավորներ ստորագրահավաք են սկսել արդարադատության նախարար Գրիգոր Մինասյանին պաշտոնան կանելու համար։ Ընդրում ստորագրահավաք։ Ես հացազուրս չեմ գալիս։ Ինչ եք կարծում եւ ըստ մամուլի հենց հերինակա դուք եք։ Ասացի որ հացյան։ Գրիգոր Մինասյան։ Ասացի որ հացազուրս չեմ տա։ Պատգամավորների մի մասը թեև հաստատում է տեղեկությունը, սակայն նախընտրում է խոսել առանց անուններ եւ պատճառներ մատնանշելու։ Դե բնականաբար եթե նախաձեռնողները այդքան գնացեն, ասենք ոչ որ նախաձեռնողները գտնում են, որ չերիցներ կա աշխատանքի մեջ, ենկախի չերիցներ, որոնք ասենք ըստ իրենց այդ նախաձեռնողների եթե արժանանա քննարկել այդ հարցը, հիմա թե ինչքան նախաձեռնողները ինչքան կմիանան, ինչքան չեն միանա, դա արդեն ուրիշ հարց է, թե ճանտեմի տեղը հոգացի հարց չեմ ասած։ Ոմանք էլ ասում էին խմբակցությունում չի քննարկվել, տեղյակ չեն։ Ես չի գիտեմ ինչ։ Տեղյակ չէ։ Ես ակնհայտ եմ, դա ամեն։ Սիսակ Գաբրիելյանը եւս շեշտեց, որ տեղյակ չէ գործընթացից, սակայն ընդգծեց կառավարության աշխատանքը դրական է գնահատում, իսկ խմբակցությունում ազատ են այլ կարծիք ունենալ եւ դրա մասով գործընթաց սկսել։ Մենք այդպեսի որոշում չունենք, նորից ասում, մնացած մասով պատգամավորները ազատ են, ու չի բացառում, որ այս պահին էլ կարող է մեկ այլ խումբ պատգամավորներ դժգոհեն մեկ այլ պաշտոնյայի աշխատանքից, կամ կարծում եմ, որ մեկ այլ տեխնացու շատ ավելի արդյունավետ եւ օգտակար կդնի այդ դերում եւ գուցե ինչ-որ գործընթացներ են գնում, ես դրան սովորականում եմ։ Ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանը եւս դժգոհություններ չունի, նշում է ստորագրահավաքի մասին մանրամասների չի տիրապետում։ Ինձ որևէ մեկը նախ չի առաջարկել նման բան։ Երկրորդն էլ ես Գրիգոր Մինասյանի հետ աշխատելու ընթացքում ոչ մի խնդիր չեմ տեսել։ Այնինչ Արմեն Խաչատրյանը թեև չի մասնավորեցնում, սակայն հայտարարում է, կան նախարարություններ, որոնց աշխատանքից կուսակցությունում դժգոհ են։ Մի շարք գերատեսչություններ, նախարարություններ կան, որոնց աշխատանքային օգտակարության գործակիցը մեզ չի բավարարում։ Եվ մենք պետք է մեզ խափենք, ասենք ամեն ինչ լավ է, բոլորը լավ են աշխատում, գերազանց են աշխատում։ Այո, լավը կա, բայց պետք է խոսել նաև վատի մասին, պետք է խոսել բաց թողումների, թերացումների, պետք է խոսել նաև կոռուպցիայի արմատների մասին, որոնք ինչ-որ տեղեր նորից ծլեր են տալիս։ Եվ այո, մենք խոսել ենք ազնիվ այդ մասին, մենք արձանագրել ենք այդ խնդիրները, որ կան, եւ այո, մի շարք ոլորտների նկատմամբ մենք դժգոհություններ ունենք եւ գտնում ենք նրանց աշխատանքը ոչ բավարար։ Մինասյանի աշխատանքը բավարարում է Խաչատրյանին, պատգամավորը բացասական պատասխան տվեց։ Խնդիրները Գրիգոր Մինասյանի մասով, այո, տարաբնույթ են, տարաբնույթ։ Սկսած որոշ մարդկանց համար, այդ թվում նաև իմ վարած կադրային քաղաքականությունից, վերջացրած մի շարք այլ հանգամանքներով։ Եվ այս խնդիրները, եւ ես չգիտեմ ինչու եք խորացել Գրիգոր Մինասյանի անձի շուրջ, որովհետև այն խոսակցությունը, որ եղել է, մի շարք գերատեսչությունների անդրադառնում, եւ այն խնդիրները, որոնք տերում ենք տարբեր գերատեսչությունների եւ տարբեր պաշտոնյաների մոտ, մենք գնալու ենք այդ խնդիրների հետևից։ Ուշագրավ է, որ գրեթե 2 տարի արդարադատության նախարարի պաշտոնը զբաղեցնող Գրիգոր Մինասյանի աշխատանքի մասով որևէ դժգոհություններ չբարձրաձայնած խմբակցության քայլին նախորդել էր շաբաթներ առաջ արդարադատության փոխնախարարի պաշտոնին նշանակված Սիրվարդ Գևորքյանի աղմկահարույց լուսանկարի տարածումը սոցցանցերում։ Փոխնախարարի ձեռքին Ռոբերտ Քոչարյանի գիրքն է, իսկ կողմին հանրապետության կուսակցության անդամ Արփինե Հովանիսյանը եւ Քոչարյանի դուստրը Գայանե Քոչարյանը։ Դա ընդհանրապես առիթ էր, որպեսզի որոշակի գործընթացներ արագանային, բայց պատճառը Սիրվարդ Գևորքյանը չէր հաստատ, միայն Սիրվարդ Գևորքյանը, պատճառները բազմաբնույթ են։ Արդյոք արշավի համար նշանակություն ունեցել է Մինասյանի արյունակից հարազատների, հոր Արա Մինասյանի եւ եղբոր Միքայել Մինասյանի մի շարք աղմկահարույց քրեական գործերով անցնելը։ Աղազարյանը ոչ միանշանակ պատասխան է տալիս։ Որևէ մեկը իր եղբոր կամ եղբոր համար չկրի պատասխան տա, բայց հասարակական ընկերում եւ դա չի կարող զրոյական նշանակություն ունենալ։ Իսկ դա ամենասկզբում իր նշանակություն չի կարող ունենալ, եթե այդ հանգամանքը լիներ վճռորը, ապա երկու տարիանը չի ծախել բարձրացվել։ Արդյոք իրենց նկատած խնդիրների մասին Մինասյանի նշանակման ժամանակ չէին կարող խոսել, իշխողուժի ներկայացուցիչները խուսափողական պատասխաններ են տալիս։ Ասպարես ակումբի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյանը նկատում է, այս մասին քաղաքասարակությունը դեռևս 2 տարի առաջ էր բարձրաձայնում։ Մարդը, որը պիտի տատա իրավական բարեփոխումներով զբաղվի, որևէ նոր նախագիծ գրելիս, ենթագիտակցորեն, գիտակցորեն անպայման, թե ճիշտ մարդ է վերջապես, հիշելու է, ուզած չուզած հիշելու է, որ դա կարող է վերաբերվել իր եղբորը, արյունակից եղբորը, հորը եւ այլն։ Անտեսվեցին ես քննադատությունները, քաղաքացիական պայմանագրի խմբակցությունը,
իր առաջնորդների հետ, պետական և իրավական հարցերի հանձնաժողովի նախագահը, բոլորը անտեսեցին այս քննադատությունը և մտահոգությունը, որ կարող է լինել շահերի պախում։ Արդեն այդ նշանակումը շահերի պախում էր։ Մեկ էլ չգիտեմ ինչի, վերջերս որոշել են ժրել, ակտիվանալ, ինչ է, թե փոխնախարար է նշանակվել մի աղջիկ, որի ձեռքի տակ կա Ռոբերտ Քոչարյանի գիրքը։ Բարսեղյանը նշում է միայն այն բանի համար, որ սահմանադրական բարեփոխումների խորհուրդը գլխավորած Գրիգոր Մինասյանը դեմ քվեարկեց կայուն մեծամասնության բանաձևը մինչև գալիք ընտրություններ վերացնելու առաջարկին, արդեն իսկ պետք է հրաժարական ներկայացներ։ Էս մի դրվագը, էլ նախկիններին չեմ անդրադառնում, էլի արդ չարազներին վատ աշխատած, թույլ աշխատած լինելուն, բավական է, որպիսի այդ մարդը պաշտոնանքվի։ Եվ մինչ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունում գործընթացներ են սկսվում, դժգոհություններ և գովեստի խոսքեր են հնչում Գրիգոր Մինասյանի հասցեին։ Ինքը նախկին ՀՀԿ անդամ Գրիգոր Մինասյանը խուսափում է իր քորոշում և մեկնաբանություն տալուց։ Այսօր Մինասյանը նաև դուրս չեկավ կառավարության նիստից հետո լրագրողների հարցերին պատասխանելու։